Բարու ցանքի սեզոն է հիմա Կոթիում։ Ինչ եք անում այս պահին, ինչ եք ցանելու, կպատմեք մի քիչ ձեր առօրյան։ Հիմա հողն ենք վարում, հերկում ենք, որպեսզի ցանենք աշնանացան ցորեն կամ գարի։ Մեծամասամբ, քանի որ հողերի զգալի մասը անջրդի են, հողերի օգտագործում են կամ որպես խոթարքներ, կամ աշնանացան ցորեն գարի, իսկ գարնանացան նաև հաճար։ Հեշտ է կոթեցու կյանքով ապրելը։ Ընդհանրապես գյուղացու կյանքը կամ ցանկացած քաղաքեցու կյանքն էլ իր դժվարություններն ունի։ Երիտասարդությունը մեծամասամբ չի ուզում գյուղացու կյանքով ապրի։ Օրինակ փոքր եկամտաբերությունը, բերքի քիչ լինելը հուսահատեցնում են, հիասթափեցնում են։ Ու ինչքան էլ մարդը, չգիտեմ, պայքարող լինի, բան լինի, պահ է գալիս, որ հայելի հոգնում ես ու երբ որ ավելի գրավիչ բաներ կան, դեպի այնտեղ ես գնում, հա։